Ձվերի վրա լցնում ենք 1 ճաշի գդալ շաքարավազ, արդեն եփած վիճակում է ձվերը, քաղցր գինի։ Եվ թողում կրակի վրա եռա մոտավորապես 10 րոպե։ Այնուհետև անջատում ենք և գիշերը թողում ենք գինու մեջ։ Ինձ հետաքրքիր է, ճիշտ է այն փաստը, որ ձվերը դրանից հետո, բացի այն, որ կարմրում են, նաև զուգահեռ սկսում են փայլել։ Սա էլ երեկվա զատիկի ձվիկները, ճիշտն ասած, այն փայլը, որ պետք է լիներ, խաբկանք ա, չանեք, բայց գինու էֆեկտը հետաքրքիր թողել ա, կարող եք պատրաստել, եթե ցանկանում եք։ Ես էլ ուղղակի վրայից դիզայնավորել եմ, փայլիկներ եմ կպցրել ուլունքներով և այլն։ Այնպես որ ցանկացած ձեր իմպրովիզով կարող եք գեղեցկացնել ձեր սեղանը Զատիկի տոնի կապակցությամբ։ Սա էլ այդ փայլիկներն ա, որոնցով գեղեցկացրել եմ մեր ձվիկները։ Լավ օր ձեզ։